Անուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Հետաքրքիր է, եղանակները մի քիչ մռայլվում է և մարդկանց դժգոհությունը ի հայտ է գալիս։ Ասում եմ, ինչ լավ է, որ գոնե եղանակները Աստված իրա ձեռքն է պահել և մեր ուզելով չի անում։ Մեզ որ մնար, մենք միշտ նենց կանենք, որ կամ արև լիներ, կամ անձրև լիներ, բայց սա այլ է լավ բան, որ մեր աշխարհը երևում է Աստծո բնության մեջ ապրելով, իրավիճակները փոխվելով, երևում է մեր իրական պատկերը, մենք ով ենք, տրտնջացող մարդ ենք, թե ամեն բանի համար Աստծուց գոհացող և Աստծուն փառաբանող մարդիկ ենք։ Այսօր ուզում եմ խոսենք շրջապատի ազդեցության մասին։ Այդ շրջապատը ինչպես է մեր վրա ազդում, կամ մենք ոնց կարանք ազդենք շրջապատի վրա, որպես քրիստոնյաներ։ Վերջերս իմ սպորտսմեն ընկերներից մեկի հետ էի խոսում, և զրույցի ժամանակ իմացա, որ սկսել է Աստվածաշունչ կարդալ, իր կյանքի այդ ծանր դեպքեր են անցել իրանց կյանքի մեջ, և այդ դժվարությունները դրդել է, որ ինքը սկսի Աստոխոս կարդալ։ Մինչև այդ էլ ինքը գիտեր, լսել էր, բայց կարելի ասել մատների արանքով էր նայում, բայց այս վերջի ժամանակները սկսել էր կարդալ, և երբ որ ինձ տեսավ, հարց էր տալիս, ասում էր, բա ինչու է այսպես գրված, ինչի ա սա այսպես, և վերջում խոսակցության ավարտին ասեց, բայց ախպեր, իրա բարերով եմ ասում, ասեց, ախպեր, բայց դժվար է էլի այս ժամանակների մեջ, այս շրջապատի մեջ, որ մարդը տենց սուրբ ապրի։ Ես ասեցի, այո, դու ճիշտ ես, բայց մյուս կողմից էլ սխալ ես։ Շատ դժվար է, երբ որ մենք ուզում ենք մեր ուժերով, մեր կամքով, մեր իմացած ձևերով ապրենք, բայց շատ հեշտ է լինում, շատ դյուրին է լինում, եթե մենք սովորել ենք Աստծուն լսել, Աստծուն հնազանդվել, Աստծո կամքը կատարել, և Աստծո խոսքով մեր կենցաղավարությունը դասավորել, այս դեպքում մենք տեսնում ենք, ինչ դժվարություն էր, որ հանդիպենք, մենք կսկսենք Աստծուն ապավինել, և այդ ապավինելու ժամանակ այդ դժվարությունը Աստված կարա օրհնության փոխի իրան հավատացողի համար, ինչպես, ես չգիտեմ, բայց անողը Աստվածը և տեսնողը մենք ենք։ Օրինակ, տեսեք Իսրայել ժողովուրդը սիրելիներ, անապատի մեջ քայլում էր նույն անապատը, և այս անապատի մեջ ոչ մի օձ չկար, նույն անապատն էր սիրելիներ, և հենց այդ նույն անապատի մեջ, երբ որ Իսրայելը սկսեց մեղ գործել, տրտնջալ, բամբասել, տեսնում ենք օձեր են հայտնվում։ Դարձյալ սկսում են աղաղակել, «Էս ի՞նչ է, օձերը խայթում են, թույնում են»։ Ինչ է անում սիրելիներ Աստված, օձերին չի սատկացնում։ Երբ որ աղոթքը անում Մովսես աղաղակում է, այդ դժվարության մեջ ժողովրդին Աստված ճար է տալիս։ Մովսեսին պատվիրում է մի պղնձե օձ, ասում է ձուլի, կանգնացրա, և այդ խայթելու ժամանակ ով որ գլուխը վերև բարձրացներ, նայեր այդ օձին, պիտի բժշկվեր։ Ուրեմն տեսնում ենք դժվարությունների մեջ, որ շատ անգամ մենք աղոթում ենք, Տերը նենց արա այս փորձությունը ինձանից հեռու գնա։ Մենք երբեմն սխալ ենք աղոթում, տեսնում ենք։ Աստված թույլ ա տվել, որ ես այդ փորձության մեջ փորձվելով ընտիր գտնվեմ, որ իմ հավատը փորձվի։ Եվ Աստված գիտի իմ ուժերը, ես ինչքան կարամ դիմանամ այդ դժվարության մեջ, և ասում է, Աստված գիտի իր սուրբերին ազատելը, Աստված գիտի մեր ուժը, և այդ չափով է թույլ տալիս, որ մենք չլինի թե կոտրվենք, մենք կարողանանք հաղթող դուրս գանք։ Ուրեմն իմանալով մեզ Աստված, մենք պետք է խնդրենք իրանից զորություն, որ այդ դժվարությունը դիմանա։ Եվ ես երիտասարդ ասում է, շատ դժվար է, բայց Քրիստոսը մեզ ինչ է ասում, սիրելիներ, ասում է, ինձ նմանվող եղեք, դժվարություն կլինի թե ուրախություն, ես պետք է ձգտեմ Քրիստոսին նմանվել։ Հիսուսը այնպիսի մի ժամանակա հատվածում եկավ ծնվեց, որ աշխարը մեղքի գագաթնակետին էր հասել։ Մի քանի ամիս առաջ մի ֆիլմ նայեցի, անունը չեմ ուզում տամ, որոշ հատվածներ այդպես, հռոմեական կայսրությունը այդ ժամանակ, որ Քրիստոսն է եկել։ Մի լկտիություն, մի բղծություն, մի առավիր,
Մենք հիմա թե ազատությունը չակերտավոր գիտենք ինչ է, բայց այդ մարդիկ մենք չենք պատկերացնում ստրուկը ինչ է սիրելիներ։ Ստրուկ մարդ, որ տաժանակիր կյանքի մեջ է, դժվարության մեջ է, ինքը չի կարա իր կամքը թելադրի, այլ իրան են թելադրում, եւ այս ծանրության, այս մեղքի, այս դժվարության մեջ Աստծո գառը, Աստծո սուրբը մարմին առնում, գալիս ու մեր մեջ բնակվում է։ Պիղծ հասարակության, դժվարության, ծանր ժամանակի մեջ, չար շրջապատի ազդեցության ներքո հայտնվում է Աստծո գառը։ Եվ ասում է, ինձ նմանվեք, իմ հետևից եկեք, ես եմ կյանքը, ճշմարտությունը և ճանապարհը։ Այսօր մենք էլ սիրելիներ, եթե անկեղծ Հիսուսին հավատում ենք և անկեղծ իրան հրավիրել ենք մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, որպես հայ առաքելական եկեղեցու զավակներ, այսօր մեր պարտականությունն է մեր հավատքի առաջնորդին, Հիսուս Քրիստոսին, նայելու, հետևելու և նմանվելու։ Ուրեմն, ուզենք թե չուզենք, մենք շրջապատում ենք, մենք ապրում ենք մի միջավայրում, որը մեր ընտանիքն է, մեր հարևանությունն է, աշխատանքի վայրն է, փողոցում գտնվող տարբեր մարդիկ, տարբեր իրավիճակների մեջ, տարբեր ձևի ազդեցություններ ենք մենք կրում։ Եվ երբեմն մեր հավատքը, երբ որ թուլանում է մեր հոգևոր կյանքի մեջ, մենք չենք կարողանում մեր շրջապատի դժվար ազդեցությունների դիմակայել։ Մենք սկսում ենք կոտրվել տեղերքը, մենք սկսում ենք ընկճվել, մենք սկսում ենք տարբեր տեսակի աշխարհային մեթոդներ կիրառել դեպքերի ժամանակ, և տեսնում ենք շատ անգամ ավելի խորասուզվում ենք։ Մարդիկ կային, երեք մեկի հետ էի խոսում, ասեց, այս դեպքերը տեսնելով, լսելով, այս ծանր իրավիճակները մեր երկրի, այս պատերազմական, այս քաղաքացիական և այլն և այլն, մարդը ասեց, մի պահ ասեց, ով Աստված ջան, ինչ եմ ես այս ազգի մեջ ծնվել, Երանի չէր Ամերիկայում ծնված լինելի։ Ասեցի, քուր ջան, դու որ այդքան բան հասկանում ես, երևի Աստված տեսել է խելոքես, քեզ դրել է այդ միջավայրի մեջ, որ դու չտրտընջաս, այլ կարանես այդ միջավայրի մեջ փոխես, եթե ուժեղ մարդ ես, այդ միջավայրի մեջ ճիշտ ազդեցություն ունեցի, թող մարդիկ փոխվեն։ Մենք միշտ փորձում ենք փախնենք, ուր փախնես։ Մեղավոր մարդը Իտալիա էլ գնա, ձանձրացող մարդը Իսպանիա էլ գնա, բամբասող մարդը Ռուսաստան էլ գնա, այդ մեղքը իր հետ տանում է։ Մեղքը դու չես կարա բամբասանքը թողես Հայաստանում, գնաս Ամերիկա, ապրես այդպես։ Անհնար է, եթե քո էությունը չի փոխվել, քո միտքը չի փոխվել, քո խոսակցությունը, քո վարվեցողությունը չի փոխվել, դու չես կարա երկար մնաս այդ վիճակների մեջ։ Ինչքան պետքա մենք ձև տված ապրենք։ Այստեղ մարդիկ ես տեսնում հասարակ մի բան, աղբ ու ուտում թափում է, գնում է ուրիշ երկիր, ասում ամա, ստեղ որ թափեմ հանգարց, ինձ կտուգան է, ուղեղը սկսում է մի քիչ աշխատել։ Է հա, բա ինչի քո երկրի մեջ չես ուզում, տենց մտածես։ Ուրեմն տեսնում ենք, որ մեր կամքը մենք չենք ուզում գործադրենք բարի քանելու համար, լավ բան անելու համար, մենք շատ շուտ հանձնվում ենք, շատ շուտ պարտվում ենք, շատ շուտ տրվում ենք մեղքին, սիրելիներ։ Ինչ ազդեցություն ենք կրում այսօր մենք, սիրելիներ։ Ուզում եմ Աստծո խոսքից երկու տարբեր հատվածներ կարդալ, առաջինը Մատթեոսի ավետարան, 11-րդ գլուխ, 20-րդ տնից պետք է կարդալ, Հոր որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն։ Այն ժամանակ նա սկսեց մեղադրել այն քաղաքներին, որոնցում նրա զորավոր գործերից շատերը կատարվեցին, որովհետև նրանք չափաշխարեցին, Հիսուսն է ես ասում։ Վայ քեզ Քորիզին, վայ քեզ Բեթսայդա, որովհետև եթե Տիվրոսի և Սիդոնի մեջ եղած լինեին այն հրաշքները, որ ձեր մեջ եղան, վաղուց քուրծով և մոխիրով ապաշխարած կլինեին։ Բայց ասում եմ ձեզ, որ Տիվրոսի և Սիդոնի համար ավելի տանելի կլինի դատաստանի օրը, քանց ձեզ։ Եվ դու Կափառնայում, որ մինչև երկինք ես բարձրացել, մինչև դժոխք պիտի իջնես,
որովհետև եթե Սոդոմի մեջ եղած լինեին այն հրաշքները, որոնք քո մեջ եղան, մինչև այսօր դեռ կմնային, բայց ասում եմ ձեզ, որ Սոդոմացիների երկրի համար ավելի տանելի կլինի դատաստանի օրը, քան թե քեզ։ Հիսուս այս վայրը, որ տալիս է, շատ վատ բան է, որ Աստված մեկին վայ ասում։ Շատ վատ բան է։ Մի հետաքրքիր դեպք էր եղել նորադարձ ժամանակ մեր եղբայրներից մեկին, այդպես հետաքրքիր բան էր պատմում, իմ խոսակցության մեջ այսպիսի մի բան կար, հենց դուրս գալիս էր, ասում է, վայ աղբեր ջան, վայ աղբեր ջան, մի օր էս եղբայրը սենց լրջացավ, ասեց, եղբայր, ավետարանում այդքան վայ չկա, ինչքան դու ես ինձ ասում։ Ասեցի, կրել ես, չեմ ասի սրանից հետո։ Հիսուսը վայ ասում ես քաղաքների։ Աստծո ասած վայը մենք երևի լավ չենք պատկերացնում։ Աստված չանի, որ Աստված հանդարտ մեզ մեր քաղաքներին ասի վայ քեզ Հայաստան։ Եվ այս քաղաքների անունը, որ տալիս է Բեթսայդա, մենք տեսնում ենք հետո, որ Հիսուսի առաքյալներից մոտ 5 հոգի, հա, այս քաղաքներից են։ Եվ Հիսուսի տված վայը նշանակում է այս քաղաքները պիղծ բաներ կար այս քաղաքների մեջ, չար բաներ կար, եւ Աստված այդ մեղքի համար հանդիմանել էր, հրաշներ էր արել, այս մարդիկ դարձի չէին եկել, պղծություններ կար այս բանի մեջ։ Բայց տեսնում ենք այս պիղծ քաղաքներից ընտիր առաքյալներ են դուրս եկել, ո՞նց է լինում այսպես։ Տեսնում ենք հաջորդ կերպարները, օրինակ Պետրոսը, հա, Պետրոս առաքյալը, Հովանեսը, Զեբեդեոսի որդիները, այս քաղաքներից են։ Տեսնում ենք հաջորդ դրվագը Աստվածաշնչում, որ Աստվածապաշտ շրջապատ, ընտիր մարդիկ, Հիսուսը, առաքյալները, հետաքրքիր միջավայր, ամեն օր հետաքրքիր դեպքեր, խոսքեր, Աստծո խոսքը, բայց այդ միջավայրից դուրս եկավ մի լեզվի ազնվորություն, Բուդա Իսկարովտացին, որ դավաճան դարձավ։ Ժողովրդի մեջ հետաքրքիր խոսքա, չէ՞, ասում են նույն ընտանիքի երեխեքն են, նույն դաստիարակությունն են ստանում, մեկ էլ չգիտես ինչ, երեխեքից մեկը կյանքում այլանդակ է դառնում, այն մյուսը դառնում է, ենթադրենք, օրինակելի լավ մարդ։ Ո՞նց է այսպես լինում։ Ամեն մարդ ինքն է ընտրում իր չար ու ճիշտ ճանապարհը։ Ամեն մարդ։ Այսօր Աստված մեզ հանդիմանում է, ես կարամ այդ հանդիմանությունը ընդունեմ, փոխվեմ, կարամ մերժեմ, մնամ նույն վիճակի մեջ եւ արժանանամ չարիքի։ Ուրեմն մեր շրջապատը կարա չար ձևերով մեր վրա ազդի սիրելիներ։ Եվ շատ անգամ մենք ասում ենք, դե եղբայր ջան, քուր ջան, այս միջավայրը չար է, կիսուրս ինձ դրդում է մեղքի, հերս ինձ դրդում է մեղքի, երեխես ինձ տանում է մեղքի, ինչ անեմ, վատ միջավայր է, ես չեմ կարողանում, սենց բան չկա, քեզ դրդում են, դու էլ մի դրդվի։ Քեզ ասում են սուտ խոսա, քո որոշելիքն է, խոսաս թե չխոսաս։ Նորադարձ էի, այս դեպքը շատ լավ վրա տպավորվել, ավետարանը, որ կարդացել է, այդպես նոր էի սկսել կարդալ, գիտեի, որ պետք է սուտ չասեմ։ Ու մի օր հեռախոսը զանգ է գալիս, վերցնում եմ հեռախոսը, այն ժամանակ չկային այս տեսակ հեռախոսներ, թելով հեռախոսներ էին, եւ մայրիկիս էին ուզում, ասել աշխատանքի տեղից էին, վերցրեցի հեռախոսը, այդ ժամանակ չգիտեմ, դուք էլ եք այդպես բան արել, թե չէ, խոստովանենք թող Աստված ների, հեռախոսը հենց վերցրեցի, ասեցի, մայրիկիդ կայլի է, Լևոն ջան, նայեցի մամային, մաման ձեռով ասում է, ասա տունը չեմ, դուրս եմ եկել։ Ասեցի, կներեք, մաման դուրս է եկել։ Հեռախոսը հենց դրեցի, Աստված մեջիցս մի հանդիման էլ է հանդիմանում։ Ասում այդ տղա ես ինչ արեցիր, դու սուտ ես խոսում։ Հիմա սենց մեջիցս մի սենց բան ոնց որ պայթի, Աստված ջան, մեղա քեզ ասում եմ, Տեր Աստված, ոնց պաստան ես սուտ ասեցի։ Անցավ մի շաբաթ, նորից դեպքը կրկնվում է, հեռախոսը վերցնում եմ, ասում եմ, ում եք ուզում, բա Անահիտին եք ուզում, մամային եմ նայում, ասում եմ, մամ, քեզ են ուզում, ասում եմ, ասա տանը չեմ, ասեցի, մի րոպե, հեռախոսը դրեցի, ասի, գնա, դու ինչ ուզում ես, ասա։ Հիմա շատ անգամ դի մտածեմ, դե ծնողս է, մամային ոչ չլսեմ, Աստվածաշնչում գրած է, պատվի հորդ մորդ, այո, այնքան պետք է պատվենք մեր ծնողներին,
Ինչքան որ Աստծո խոսքը ասում է, բայց եթե իմ ծնողն է կանգնում Աստծո կամքին, Աստծո խոսքին հակառակ բան ասում, ստեղ արդեն ոչ թե մենք պիտի ծնողին անպատվենք, հարգանքով, սիրով պիտի ասենք, ներող կլինես, վայր ջան, հայր ջան, ես այս բանը չեմ անում։ Ինչ ես ասում, ես չեմ անում։ Իմ Աստծո ասած է, ես պիտի անեմ։ Հարցը տա գալիս քեզ ասում, «Մամ ջան, տղուտ խափի ասա, սենց ասա»։ Հարց ջան, ես դու, ես էլ քո մարդը, գնա քո հարցերը լուծի։ Ինչի ենք մենք մեջտեղ ընկնում մեղ գործում։ Ինչի ենք մենք այդ հարվածը վերցնում մեր վրա, որ վաղը Աստծո Սուրբ Հոգու տրտմեսնեն։ Ինչի համար, սիրելիներ։ Շրջապատը տարբեր ձևի ազդեցություններ կարա թողնի։ Աշխատանքի վայրում ես, տնօրենդ կարա քո համար մի բան ասի, որ դու պետքա ստես։ Շատերս տեսնում էինք, այս վիճակները մեզ դրդում են դրան։ Ես չգիտեմ ոչ, բայց ես հավատում եմ, երբ որ մենք անկեղծ չենք ուզում այդ մեղքը գործենք, հա, Աստված ինչ որ ձևի ճար է տալիս, փրկության լույս է տալիս, ճանապարհ է բացում, իմանալով, որ մենք այս բանը չենք ուզում անենք, և Աստված կարա մեզ օգնի և մեզ այս ծանր վիճակից հանի։ Բայց երբ որ ես լավ էլ ուզում եմ անեմ, մենք մեր կամքով գնում ենք այդ մեղքին և ընգնում ենք մեղքի մեջ։ Դրա համար է Տերը ավետարանում ասում, մեղքին արյուն թափելու չափ, ինչ արեք, հակառակ խաղանք։ Հլը մենք էտենց խաղանք, տենակ մեղքը գործենք։ Մենք ոչ արյուն ենք թափում, ոչ ջանք ենք թափում, ոչ էլ ինչ-որ մտածում ենք թափենք։ Ռոբոտի նման, վարկանական, ասին առանց մտածելու քծված անում ենք, մեղա Աստծո։ Ուրեմն մենք սիրելիներ, ուշադիր զգուշավոր լինենք մեր շրջապատի մարդկանց մեջ։ Մարդիկ կարան կողքից բաներ ասեն, մեզ դրդեն մեղքի, և մենք ուշադիր լինենք, այդ բանը անելով մենք տիրոջն ենք հաճեցնում, թե այդ մարդուն ենք հաճեցնում։ Այսօր ինչու համար են շատ քրիստոնյաներ այսպես խեղճացած վիճակով, տեսեք, շրջապատի լուրերը, տարբեր տեսակի լուրեր ենք մենք լսում, անհանգստություններ, ինչ ասա, այս շրջապատը ազդում է մեզ, որ մեր միտքը աղոտքից շրջվի, այս լուրերը ազդում են մեզ, անհանգստություններ են գալիս մեզ, որ մենք Աստծուն շատ ժամանակ չտրամադրենք։ Միջավայրը տարբեր ձևի զբաղվածություններ է մեզ բերում, որ մենք հանգած չլինի, թե Աստծուն ժամանակ տրամադրենք։ Մենք ենք քայլ անողը, մենք ենք մեղ գործողը, դրա համար է դատաստան լինելու։ Աստված դատելու է, որովհետև մենք ազատ կամք ունենք, մենք կարայինք մերժեինք, կարայինք չմերժեինք։ Այսօր խոսում ենք որոշ աղանդավորներ մի քույրիկի են բռնացրել, և այս կնոջը, եղբայրներից մեկը այդ կանանց հետ է խոսում, ես էլ այդ քույրիկի, ասում եմ, դուք ո՞ր եկեղեցուց եք։ Ասում է, ոչ ընդեղից, ոչ ընդեղից։ Ասի, դու իմացի, դու շատ վատ տեղում ես, որ ոչ մի տեղ չես, ուրեմն շատ վատ տեղում ես։ Բայց եկեղեցի էլ եմ գնում, մոմ եմ վառում, հա լավ ես անում, բայց սիրտը ո՞նց է այդ Աստծո անդեմ։ Ասում եմ, ո՞վ է այդ Աստվածը քո համար։ Ասում է, դե Սուրբ գրքում ասում է, Եհովան սենց, ասում եմ, Սուրբ գրքում ուրիշ բան էլ է ասում։ Ասում է, չկա մի անուն, որով մարդը կարա փրկվի, Հիսուս անունն է։ Ընդեղը տենց է ասում բան։ Այս մարդը մտածեց, ասի, բայց այդ Աստվածաշունչը քեզ որտեղից։ Սկսեց էլի մտածել, ասի, ով որ քեզ տվել է այդ Աստվածաշունչը, ով որ մեզ բերել է այդ Աստվածաշունչը, այդ Աստվածաշնչին հավատալու հավատնել է եկեղեցին այսօր մեզ տվել, որ մենք չընկնենք ծայրահեղությունների մեջ։ Այս մարդը մտածեց լուրջ, ասեց, ես պաստորեն կփորձեմ, որ այդ ձևով հավատամ։ Հարկ Աստծո, տա Աստված, Սուրբ Հոգի Աստվածը թող ներգործի, եթե անկեղծ խնդրում է, թող տիրոջը գտնի, տեսնի։ Ինչի եմ սա ասում, եթե մենք անկեղծ ենք սիրելիներ Աստծուն սիրում, միջավայրի ազդեցություն կլինի, դրսի ազդեցություն կլինի, ինչ ազդեցություն էլ լինի, ես կմնամ հավատարիմ տիրոջ խոսքին։ Զինվորական էի բանակում ծառայելուց, հոսպիտալ պարկեցի, մի հետաքրքիր տղա կար, քրիստոնյաներից առաջին մարդն էր, որ ես տեսնում էի, տենց հավատացյալ, այդ ժամանակ ես անաստված էի։ Իմ համար կարևոր բան էր այդ, վախի հաղթահարումը։
Եվ այդ տղային գալիս են զինվորները, ասում են, հիմա գնա այս գործը արա, այն գործը արա, այսի գնում էր, անում էր, գալի նստում էր տեղը, գործեր էր կար, որ իրա պարտականություն է, չէ, ասում էին արա, ասում էր, չեմ արա, մեկ է մի օր խոսակցության ժամանակ ասի, ապե, բա դու չես վախում, որ չանես, քեզ չեն ծեծի, ես անի, ինձ գիտեք ինչ ասեց, ասես թող սրանց նման 100 հոգեր ինձ փեդով տան սպանեն, բայց մենակ ես դժող չընգնեմ, սատանայի ասածը չանեմ. Առաջի անգամ ասեցի, այ քեզ բան, ես ինչ մարդ ա, պաստորեն մարդկանց շատությունից չի վախում, վախում ա Աստծուց կամ դժողքից, ինչ դժողք, ինչ դրան։ Ու հետո երբ որ ես քրիստոնյա դարձա, ես հասկացա այդ տվու մտածածը եւ արածը։ Այսօր երբեմն մենք մեղքեր ենք գործում վախի ազդեցությունից, վախն ա ազդում մեր վրա։ Վախ դիմացի մարդուց, որ շատ անգամ չեն գնում վկայում, վախենում ենք, ասում ենք, բավոր անպատվի ինձ, բավոր ծաղրի ինձ, բավոր եւ այլը։ Եվ իրա տեղը մտածելով մենք համարձակ չենք գնում։ Մենք վախենում ենք մարդկանց վկայենք, շրջապատը ազդելուց բացի այս վախերը, տարբեր տեսակի վախեր են մեր վրա ազդում, որովհետեւ ասում ենք, բավոր գնանք մարդուն ասենք, ինքներ իմ սխալները ասեցի, դու չես այդ մարդը մեղավոր, այն օր այս բանը ասեցիր, արեցիր, դու ինչ ես եկել ինձ ասում։ Ուրեմն, որպեսի մենք ազդեցությունների մեջ չընկնենք, մենք կարիք ունենք որպես քրիստոնյաներ ամեն օր Աստծո հետ հաղորդակցվելու։ Երբ որ իմ հաղորդակցությունը Աստծո հետ ամուր է, սիրելիներ, շրջապատի ազդեցությունները իմ համար հեշտ կլինեն այդ դժվարությունները հաղթարել։ Բայց երբ որ կապը խզված է, ես տարբեր տեսակ ազդեցությունների մեջ ընկնելով կարամ ես մեղքեր գործեմ։ Տեսեք, ծանր վիճակի մեջ էր նաև Աբրահամի եղբայրը, հա, ով Ղովտը, հիշում եք, Սոդոմ Գոմոր, լկտի մի քաղաք, հլու ուզում եմ կարդամ այդ հատվածը, տասներեքերորդ գլուխ, 12-13 տները, հլը տեսեք ինչ է ասում, ասում է, Աբրամը Քանանի երկրում բնակվեց, Ղովտն էլ դաշտավայրի քաղաքներում բնակվեց և իր վրանը Սոդոմի մոտ խփեց, բայց Սոդոմի մարդիկ չափազանց չար ու մեղավոր էին տիրոջ առջև։ Պատմությունը բոլորդ լավ հիշում եք, հետո ինչ ա տեղի ունենում, Աստված հրեշտակներին ուղարկում ա, որ պատժի, հլը տեսեք մեղքի հետաքրքիր մի դրսևորում, տեսեք ինչ վիճակի մեջ էին, մեղքի ինչ աստճանի մեջ էին։ Ուրեմն հրեշտակները գալիս են Ղովտին, իր կնոջը և աղջիկներին, փեսաների հետ, ասում ա դուրս եկեք այդտեղից։ Ուրեմն տեսնում ենք, որ Ղովտը այդ քաղաքի մեջ լինելով ինքը չէր պղծվել, պահել էր իր բարոյական կերպարը, արժեքը, ինչքան էլ միջավայրը չար էր, լկտի բաներով էին շրջապատված ծեր ու երիտասարդ, այս Ղովտը իր աղջիկների հետ, իր ընտանիքում պահում էր այդ սրբությունը, բարոյականությունը պահում էր։ Եվ ինչ ա տեղի ունենում, հրեշտակ երբ որ իրենց հանում է, երբ որ հարվածում է, հլը տեսեք հարվածի ժամանակ ինչ ա լինում, ասում է, բայց այն մարդիկ իրենց ձեռքերը մեկնեցին և Ղովտին առանտում իրենց մոտ ու դուռը փակեցին, իսկ այն մարդկանց, որ տան դռանն էին, կուրությամբ հարվածեցին, փոքրից մինչև մեծը, այնպես որ ճկնելով դուռը գտնել հոգնեցին։ Ուրեմն եկել են, որ մտնեին տուն, հիշում եք, չէ, որ այդ հյուրերի հետ կենացեին, և հրեշտակ երբ որ խփում կուրացնում ա, փոխանակս թափվեն, որ ես ինչ եղան, խորացանք, մեր արածը չար բանա, էլի այդ վիճակով ընկած Ղովտի տան դուրն էին մանգալիս, որ էլի մտնեն ներս, հլը նայեք մեղքի ինչ սոսկալի մի հատ վիճակ, որ մարդը չի խրատվում, ապտակել ա, խփել ա Աստված էլի, բայց ինք էլի համառորեն գնում ա, որ այդ չարիքը գործի։ Ուրեմն տեսեք սիրելիներ, մեղքի մեջ մնալը հարատևել ինչ ծանր բանը, և եկեղեցին այսօր պոչ անում մեզ, որ մենք ամեն տեսակ մեղքերից թոթափվենք, և երբ որ գնում ենք խոստովանության կարգին մասնակցելու, հիշում եք մեղաների մեջ մի հետաքրքիր հատված ասում ենք, մեղա քեզ կամա և ակամա գիտությամբ և անգիտությամբ գործած մեր բոլոր մեղքերի համար։
Ուրեմն մենք այսօր տարբեր տեսակի ազդեցությունների ենք ենթարկվում։ Եվ մենք կարանք չազդվենք, երբ որ մենք ամուր ենք կանգնած Հիսուս Քրիստոս վեմի վրա։ Մեր հավատը ամուր է, սիրելիներ։ Մենք կարանք ազդենք։ Սրա համար է Քրիստոս ասում. «Դուք եք այս աշխարհի աղն ու լույսը»։ Մենք պետք է ազդողները լինենք։ Երեք մի դպրոց էի գնացել երեխաների հետ հանդիպման։ Եվ պատկերացրեք, այս 8-րդ դասարանի երիտասարդ պատանի երեխեք ամեն մեկ այս աշխարից ինչ ձևի էին ազդված։ Ամեն մեկը։ Եվ երբ որ զրուցի ժամանակ այդպես հետաքրքիր զրույց ունեցանք իրենց հետ, ամեն մեկը բաներ է անում, որ ասում է, տեսնում է շրջապատի այս արածները, շրջապատի ազդեցությունը, և ինքն էլ ընկած այդ հոսանքի մեջ գնում է։ Այս վերջերս մի տարօրինակ սերիալ էին հանել, չգիտեմ հիմա կա թե չէ, կոչվում էր «Քարե դարդ», ինչ-որ։ Նախնադարի մարդկանց կերպարներով հիմարություններ են ցույց տալի, հիմարություններ են անում։ Եվ դպրոցական տարիքի ամենափոքր երեխեքը, որ ծնողները և ծնողները չեն հասկանում, և այդ երեխեքը, նստած այդ սերիալները նայելով, այդ երեխան այդ սերիալներից ազդվելով գալիս է դպրոց ու նույն բառերն է ասում, նույն բերանի ծրվածությամբ, նույն վարքագծով։ Դուք տեսեք ինչ է լինում։ Ուրեմն հեռուստացույցը ազդում է մեր վրա շատ անգամ։ Եթե մենք սխալ ենք օգտագործում, եթե մենք չար բաների համար ենք օգտագործում, մենք պետք է զգուշ լինենք, որ մեր երեխաները չընկնեն այս ազդեցությունների տակ։ Եվ շատ մեծ մարդկանցից մեկը հետաքրքիր մի խոսք է ասել, ասում է, ձեր երեխաների հետ, ծնողներին ասում, ասում է, ձեր երեխաների հետ փոքրուց ընկերացեք, քանի դեռ իրենց ուրիշ մեկը իրանց հետ չի ընկերացել։ Ամենալավ ընկերը մեր երեխաների համար դրանք ծնողները պետք է լինեն առաջինը։ Եվ այս երեխաների հետ, երբ որ ես զրուցեցի, տեսա, որ այս երեխաները շատ լուրջ հարցեր իրանց ծնողների հետ չեն խոսում։ Իմանում էին ինտերնետից, հեռուստացույցից, շրջապատից։ Ամբողջ դասարանից 2-3 հոգին է ծնողի հետ կարում ինչ-որ բան խոսա։ Այդ տեսակ հարցերը։ Սա ծանր վիճակ է, սիրելիներ։ Եվ առավել ևս մենք, որպես քրիստոնյաներ, մենք պետք է կարողանանք ճիշտ ազդեցություն թողնել այս խավար աշխարհի մեջ։ Քրիստոսի լույսը, ավետարանի բարի լուրը տանենք մեր միջավայրի մեջ։ Ուրեմն չնայենք ինչ ժամանակահատվածում ենք, սիրելիներ, չնայենք ինչ վիճակների մեջ ենք, ինչ ինֆորմացիաներ ենք լսում, ինչ տագնապներ են գալիս, Քրիստոսի ավետարանը ամեն օր կարիք կա մարդկանց հասցնելու։ Սա է եկեղեցու կարևոր ֆունկցիան, դերը, նշանակությունը։ Բարի լուրը լսելով Աստծուց պահպանի իր մեջ ու փոխանցի հաջորդ սերունդներին, մինչև Տիրոջ գալուստը։ Եվ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը ասում է. «Մի վախեցեք, քաջ եղեք, ձեզ հետ են մինչև աշխարհի վախճանը»։ Այս բաները լինելու է, հրսրանից վատ բաներ է լինելու։ Մեր միտքը չկենտրոնացնենք այս բաների վրա, չտաղնապենք, ապա մեր միտքը ամեն օր կենտրոնացնենք Աստծո վրա, իր կամքը կատարելու վրա, ամեն օր սրբության ձգտելու վրա։ Տերը թող մեզ այս բաների մեջ ժիր դարձնի, Տերը թող մեզ մեր շրջապատի մեջ չար ազդեցություններից հեռու պահի և միշտ Քրիստոսով ազդվելու, Սուրբ Հոգով լցվելու ամենքի շնորհք և ողորմություն երկարի։ Թող փառավորվի մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը հիմա և հավիտյաններում։ Ամեն։